Հիսուսը ցույց տվեց ժողովրդին եւ ասաց. Այս փոքրերից որին արեցիք, ինձ արեցիք։ Եվ հիմա յուրաքանչյուրս հայացքը պիտի հառնի այն մարդկանց վրա, ովքեր ունեն կարիք։ Ես կարծում եմ, որ յուրաքանչյուր հայի սուրբ պարտականությունն է այսօր իր օգնության ձեռքը մեկնել մեր քույր եղբայրներին, ովքեր մեր թշնամիների կողմից սանձազերծված ագրեսիայի արդյունքում կորցրեցին իրենց տները, իրենց բնակարանները։ Ողջույն, մենք հիմա ուղևորվում ենք Ստեփանակերտ, ու մի քանի ժամ հետո արդեն այնտեղ կլինենք ու կարողանանք իրականացնել այն ծրագրերը, որ մշակել ենք, այն օգնությունը, որ հավաքվելա, կկարողանանք փոխանցել մարդկանց, ովքեր ունեն դրա կարիքը։ Զարերով, ձորերով։ Մենք այնպիսի ժամանակներում ենք հիմա ապրում, որ անկախ ամեն ինչից ես ոնց տեսնում եմ, մարդիկ բոլորն են միաբանվում։ Հա, նոր կտական։ Նոր կտական, ապեր, դիր ծոցը տախբրս։ Թարմ լավաշա, հանեք տղի։ Իհարկե պետք է անպայման օգնել, օգնությունները ամեն տեսակի, թե ֆինանսական, թե նյութական, թե կողքը ուղակի լինելու համար մեր զինվորների, մեր սահմաններում։ Ողջույն, սիրելի եկեղեցի, ես ծառայության մեջ եմ, ամեն ինչ լավ է, կան դժվարություններ, բայց Աստված մեր հետ է, ձեր աղոթքների կարիքն ունենք։